Փաշինյանը ասում է, աղքատությունը ձեր գլխում է, այդպես է։ Չէ, սխալ ասում։ Աղքատությունը պետության ղեկավարության ձեռքին է։ Ոնց ուզում է, այն ձևի էլ անում է։ Պետք է ժողովրդի ձեռքին ինչ կա, ինքը ինչ որոշում է, ամեն ինչը թանկացրել է ավելորդ։ Ինչի համար է թանկացնում։ Ասում, դե ժողովուրդը մեղք է։ Աղքատությունը թող քո գլխում են լիվեր, մեկ է ցիլինդր ես դնում գլխիդ մանկեն։ Մինչև հիմա ոչ մի բան քաջ ալի պապ գլխարկով, հիմա արդեն ցիլինդրով ես մանկեն։ Աղքատությունը հենց իր գլխում է։ Միայն իր գլխում է։ Ինքը չի կարող բան անի։ Նայես, բանը շարքային միլիցիան մի քանի անգամ ավելի շատ փող է տալիս, քան մեր հայրենիք պաշտպանող զինվորները կամ բանը, մանկավարժ դպրոցի ուսուցիչը 77,000 փող է ստանում, ամոթ չի դա։ Փաշինյանը ասում է, որ աղքատությունը ձեր գլխում է։ Ես հասկանում եմ ինչ է ասում։ Այդպես է, ճիշտ եք համարում։ Սխալ զրույց է։ Ինչու՞։ Որովհետև տանից բացի ասում է թոշակառուն, եթե 63 տարեկանում գնում է թոշակի, տանից հետո պիտի բիզնես դնի։ Էլ խի է սպասում 63-ում բիզնես դնի։ Նա ջահել 28, 30, 40 տարեկան տղան։ 63 տարեկանում ինչ թազա բիզնեսմեն։ Ես տես բան հանելուկային բան է դառնում դա։ Գլխի մեջ ինչ աղքատություն։ 35 տարի գու աշխատել եմ, 5 տարի կրճատել են, 30 տարվա ստաժ են տվել։ Էլ ինչ աղքատություն։ Ասում է, որ այդ աղքատությունը ձեր գլխում է։ Ես եթե աշխատած չինեմ, ինձ ոյ գլխումս ինչ աղքատ, եթե աղքատությունը գլխումս է։ Ինչի եմ 35 տարի աշխատել պետության համար։ Սաղ էլ ուզում են աշխատեն ապրեն, բա չեր աշխատեն, ոչ գործ կա, ոչ բան կա։ Մանավանդ այս Գորիսում, այս մեր ռայոնում, ոչ մի բան չկա անելի։ Սա բանը չէ, ասենք հանքակ են աշխատում, բայց գործի տեղ չկա։ Դե թաց գլուխը միշտ էս բան կասի։ Մի ժողովրդին վիրավորի տենց։ Ուրիշ ինչ ասեք, ասենք մենք թոշակառու ենք, եկիրը կառուցել ենք, ամիսը 49 թոշակից, իսկ իրանք էլ 400, 500, միլիոն, միլիոնը աշխատավարձ։ Դա արդեն ստացվում է նենց, որ մենք աշխատող երեք զրեագիր։ Դե բա մեր գլխումն է, ինչ անենք։ Մեծ մարդ եմ, ես տեղ չեմ աշխատել։ Ճիշտ եք համարում։ 78 տարեկան եմ, ես ինչ աշխատեմ, շտեղ աշխատեմ։ Դե մի թոշակ ա ստանում եք, վարձեր, մարձեր, դեղեր, մեղեր առնում եք, էլ ամեն ինչից կարոտ մնում։ Էդ ա, թոշակը բարձրացնի։ Ոնց ասեմ, քասիբներին եշ, քրծերերին, ինվալիդներին եշ ինչ։ Փողը պիտցնում է, հուվեր չքի կարիք չունեն աշխատում։ Էդ է դրան ասի։ 40,000 թոշակ ա ստանում, կարիք չի ապրում։ Արտասահմանում եթե մի թոշակառու կա, անա այդ թոշակառուն այդ տոնը պահում է, իրան թոշակով։ Իսկ մեզ մոտ այդ թոշակը Պապիրոսի փող է։ մի շատ է մսե հախատա։ Ոչ։ Ինչու՞։ Դե ամեն մարդ պիտի աշխատի, բայց աշխատանք չկա։ Պիտի աշխատանք լինի, որ աշխատեք, գումար լինի, առևտուրն էլ անեք։ Ոչ, ճիշտ չի։ Իհարկե ճիշտ չի։ Դե ես հիմա ներկա պահին ես կոմունիստների տարիներն եմ լավ ապրել։ Հիմա սա ապրել չի, որ մք եք ապրում։ Ես գոհ եմ եղել։ Ես կոմունիստների տարիներին ես հողամասը, որը հերս հողամաս ա տվել, տուն եմ կառուցել, ամեն ինչը ուժս պատել է, բայց մեկ ոչ մի բան էլ չես կարող անես։ Ծանր զրույց է, ծանր զրույց է, այդպես չի։ Ճիշտ եք համարում այդ խոսքը։ Ինչպես։ Այդ խոսքը ճիշտ եք համարում։ Ոչ։ Ինչու՞։ Հնարավորություն պիտի ունենաս գլուխ։ Կրթություն, քիչ է կրթությունն էլի, փորձառություն առևտրի մեջ մտնելու, բիզնես ստեղծելու, դրանք շատ ավելի լուրջ խնդիր են, քան գլուխը պիտի աշխատի։ Իր գլխում է, որ ժողովուրդ աղքատ է, 25։